Միջազգային ավտոմոբիլային երթևեկությանը մասնակցելու համար վարորդին ազգային վարորդական վկայականի հիման վրա մեկ աշխատանքային օրվա ընթացքում տրվում է միջազգային վարորդական վկայական։ Միջազգային վարորդական վկայականը տրվում է մինչև 3 տարի ժամկետով։ Միջազգային վարորդական վկայական ստանալու համար անձը քննական մարմին է ներկայացնում՝ առաջին անձնագիր կամ անձը հաստատող այլ փաստաթուղթ, իսկ դրանցում անձի հաշվառման, փաստացի բնակության վայրի մասին տեղեկության բացակայության դեպքում, նաև հաշվառման, փաստացի բնակության վայրի մասին տեղեկանք, երկրորդ՝ վարորդական վկայական ստանալու համար օրենքով սահմանված պետական տուրքի վճարման անդորագիր, երրորդ՝ վարորդական վկայական, չորրորդ՝ 3-4 սանտիմետր չափսի մեկ գունավոր լուսանկար։ Միջազգային վարորդական վկայականի կորստի կամ փոխանակման դեպքում դրակրկնօրինակը տրվում է միջազգային վարորդական վկայական ստանալու համար սահմանված նույն ընթացակարգով։ Միջազգային վարորդական վկայականները ստորագրվում են քննական մարմնի, ստորաբաժանման ղեկավարի կողմից և կնքվում միջազգային երթևեկության փաստաթղթերի հաստատման համար նախատեսված կնիքով, իսկ տրանսպորտային միջոցներ վարելու թույլատրելի կարգերը նշվում են դրոշմով։